խախտումներով, ոչ իրավաչափ լինելով, քանի որ արդեն կա մի քանի կասեցման մասին որոշումներ ևս, խախտում է մեր բնակիչների, երևանցիների անվտանգության իրավունքը։ Այս առումով կխնդրեմ, որ ուշադիր լինենք, հետևողական լինենք, չխախտենք ոչ ոքի անվտանգ ապրելու իրավունքը։ Տիկին Ավագյան, տեսեք, այն բենզալցակայանները, որոնց մասին ես խոսեցի, որ դատարանի որոշմամբ այսօր, այսինքն այսօր դրանք քանդելը նշանակում է կոնկրետ դատական ակտի խախտում, որը քրեորեն պատժելի արարք է։ Այդ երկուսն էլ նույնպես գտնվում են բազմաբնակարան շենքերի մոտ, նույնպես մեր համոզմամբ վտանգ են ներկայացնում, մեկը անգամ կապարականգնվել է ընթացքում, հետո տեղ ինչ-որ խնդիրներ առաջացան։ Ասածս այն է, որ ես չեմ վիճարկում, որ այդ բենզալցակայանները կամ կոնկրետ սա չգիտեմ, այն երկուսը հաստատ կարող եմ ասել, որ վտանգ ներկայացնում են, բայց վտանգ ներկայացնելու պայմաններում, երբ որ կա դատարանի որոշում, որ ասում է արգելում եմ մինչև վերջնական դատական ակտի կայացումը որևիցե գործողություն ձեռնարկել, կներեք, էլի մենք լինենք իշխանություն, դուք լինեք իշխանություն, երրորդ մեկ էլ լինի իշխանություն, չի կարա դա քանդի այդ ակտի պայմաններում։ Դրա համար եկեք իրար հետ նայենք, հասկանանք արդյոք կա ինչ-որ արգելք թե ոչ, և շարժվենք առաջ։ Համեցեք։ Անջատված է ձեր։ Պարոն Արիստակեսյան, դուք ասացիք, որ պարոն Գրիգորյանը աստվածներին մոտ է գտնվում, ուզում եմ իմանալ կոնկրետ Աստծուն մոտ է գտնվում, ով էր Աստվածը այս պարագայում, եթե կարելի է այդ հարցին պատասխանեք, անցնենք մեր օրվա քննարկմանը։ Ես իմ բանավոր խոսքում միշտ ժողովրդական ասացքներ եմ բերում այլաբանության առումով։ Քաղաքացիական պայմանագիրի կուսակցություն ներկայացում, խնդիրներ լուծում են ազգային ժողովում, պարոն Գրիգորյանը այդտեղի նախկին պատգամավոր է և կարող է խմբակցությանը այդ խնդիրը լուծի, ներկայացնի և ասի։ Այլաբանությունն է դա։ Այդ դեպքում Նիկոլը Աստված չի, սատանա է։ Լավ, հիմա ես բազմիցս ախր հորդորում եմ, լավ, դուք մտածում եք, ես այդ չեմ կարա արձագանքեմ, չեմ պատկերացնում, որ արձագանքեմ, լավ, ինչքան կարա շարունակվի անընդհատ այդ պրովոկացիաները և հետո կասեք, բանը, պրովոկացիա է։ Նույն բանը անում եք ավականու նիստով, ամենայն հարգանքով, էլի պրովոկացիան անում եք, ռեակցիան ստանում եք, հետո ասում եք, էս ինչ է։ Լավ, խնդրում եմ, օգտվեմ իմ հարցի իրավունքից, օգտվեմ իմ հարցի իրավունքից։ Սիրելի երևանցիներ, այստեղ քննարկում ենք